հողով ուզել ենք աշխատավարձերի չափերը։ Երևի ես ամբողջ տարվա ընթացքում այդքան զանգ չէի ստացի, ինչքան այս մի շաբաթվա ընթացքում զանգում են, հարցնում են, ինչի համար է պետք։ Մի տեսչության պետ զանգել էր, հարցնում էր, ես ուզում եմ իմանամ, ինչի համար է ձեզ հետաքրքրում իմ աշխատավարձի չափը։ Իրավունք ունեմ, չէ իմանամ, ասեցի, չէ, չունեք, ասեցի, ո՞նց։ Ասում, դե չունեք իրավունք, օրենքի իմաստով չեք կարող ինձ հարցնել, ես չպետք է ձեզ ասեմ, բայց ասեցի, դա ձեր խնդիրը չի, եթե դուք գնաք Աստված հաջողի ավելի լավ պաշտոնի ձեր փոխարինի ուրիշ մարդ կա, ուրիշին է ուզել, ձեր դեմ ոչինչ չունեմ։ Այս մտավախությունը, այս վերաբերմունքը պաշտոնյաների մոտ էլ կա, հատկապես շատ կա մարզերում, համայնքներում, այնքան քաղաքային չի, ինչքան ու գյուղականներում նաև, որ ինչի՞ չէ, քաղաքայիններում էլ կա, ամեն մի քաղաքապետ իրան երբեմն շատ ավելի մեծ պաշտոնյա է դասում, քան նախարարը, մարզպետը, նախագահը, ազգային ժողովի նախագահը կամ վարչապետը եւ այլն, ու գիտեն թե վերջը։ Սա արդեն խնդրահարույց է դառնում, որովհետեւ այն դեպքում, երբ որ տեղեկատվության ազատության միջոցով նաեւ քաղաքացին ուզում է իրականացնի վերահսկողական ֆունկցիա, տեսնի արդյոք հանրային ռեսուրսները լավ են վատնվում, ճիշտ ձևով են օգտագործվում, թե ոչ, կա կոռուպցիա, թե չէ, այդ ժամանակ արդեն այն պաշտոնյայից, ով մշակույթի բացակայություն ունի հրապարակային աշխատելու, շատ ոչ կորեկտ և նաև իրավունքին ու օրենքին անհամապատասխան արձագանք են ստանում, իսկ դա լուրջագույն խնդիր է, ինչքան էլ որ հանդարտ ընթանացնենք, մի 10 ամիս բոլոր հարցերին սիրուն ծաղիկներով պատասխան տան, միևնույն է, այն խնդրահարույց դեպքերում այդ հրապարակային աշխատելու մշակույթի բացակայությունն իրեն ասում ու կարող են լրագրողի քաղաքացուն օրենքին առհասարակ չհամապատասխանող մերժում տալ ու նաև երբեմն այդ իբայ սահմանների սայլը, սա ամենակարևոր խնդիրն է, որը դեռևս տարիներ կպահանջի, որ հաղթահարենք։ Հիմա անցնեմ արդեն հաջորդ խնդիրներին, օրինակ այս տարի մենք ուղարկել ենք 253 հարցում, դրանցից 155-ին ստացել ենք և լիարժեք պատասխան, և ժամանակին պատասխան, չեն ուշացրել, ողջամիտ ժամկետում են պատասխանել, ևս 48-ին, որը կազմում է 19% ընդհանուր հարցումների, պատասխանել է լիարժեք, բայց ուշացումով։ Սա խնդիր է, խնդիր է այն մարդկանց համար, ովքեր տեսեք ովադիմ, դիմում են մեկ մարդիկ, ովքեր ունեն պրոբլեմ, ուզում են լուծել տեղեկության միջոցով, կամ դիմում են մարդիկ, ովքեր ուզում են ինչ-որ բանից օգտվեն, ինչ-որ իրավունքից օգտվեն իրանց տեղեկությունը, պետք կամ էլ լրագրողներն ու ՀԿ-ները, ովքեր ինչ-որ հանրային շահ են ուզում պաշտպանել։ Հենց տեղեկությունը ուշացրեցին, դա կարելի է իմաստը կորցնի, կամ հանրային շահը ավելի երկար մնա չպաշտպանված կամ խախտված։ Սա դրա համար, թեև պատասխանները լիարժեք են լինում, բայց ուշացած լինելը արդեն լրջագույն խնդիր է, ու նաև այդ պատճառներից մեկն է, որ մենք դատական գործերը, եթե անգամ տեղեկությունը հետո ստանում ենք, մեկ է շարունակվում։ Եվս դեռ լուր մերժումների խնդիրը կա, առաջ 30% էր, հիմա իջել է մինչև 6%, բայց ամեն դեպքում հլավոր ինչ-որ տոկոսով պաշտոնյաները չեն հասկացել, հարցումները պետք է բացախնդրեն, պատասխանել ու արձագանքել գոնե ինչ-որ ձև։ Եվ ամենաբնորոշ հասունացող խնդիրը այդ խորամանկ պատասխանների խնդիրն է։ Տեսեք, ուրեմն առաջներում լինում էին անհիմն մերժումներ, հիմա ընդհանուր 7% կամ թեի պատասխանները, կամ անհիմն պատասխանները։ Անհիմն մերժումը անհիմն պատասխանից ինչով տարբեր է, որ մերժման դեպքում ասում չեմ տալիս ու չի հիմնավորվում ինչի։ Անհիմն պատասխանի դեպքում, երբ որ պատասխանը ինչ-որ բանի մասին, որ կապ չունի դրանից։ Ազգային ժողովը վերջերս ծառայողական մեքենաների վերաբերյալ հարցման մասին իր ծառայողական մեքենաների համարանիշերն են ասել, մենք այդ տեղեկությունը տնօրինող չենք համարում, դրա համար ձեզ մերժում ենք, ինչո՞ւ պատասխան, որը ընդհանրապես կապ չունի տեղեկատվության ազատության հետ, օրենքի տված կարգավորումների հետ։ Սա էլ հաջորդ խնդիրը, մեկ բառով Շուշան Անդոյան այսօր ասում է խորամանկ պատասխաններ, հիմա խորամանկ պատասխանների ժամանակահատվածն ենք, ինչը ամենալուրջ խնդիրը, կարող է մի հարցում ուղարկես, պատասխան ստանաս, չբավարարի նորից ուղարկես, նորից ստանաս, նորից ուղարկես, նորից ստանաս, մի երկու ամիս անցնի, մինչև մի հատ տեղեկություն, որ ուզում ես, կարողանաս ստանալ։ Տեղեկատվության ազատության ոլորտում պրակտիկորեն օրենքը պատկերը է, ժամկետների լուրջ խնդիր ունենք, խորամանկ պատասխանների խնդիր ունենք, մեծ հաշվով ունենք հրապարակային աշխատելու մշակույթի բացակայություն։ Այս խնդիրը մի քիչ ծածկում են կենտրոնական մարմինների, նախարարություններ, մարզպետարաններ, որոնք շատ են շփվում, ու նախարարություններին կարող են մեկ տարեկան 7-8 հարցում ուղարկել, իրենք գիտեն աշխատելու ձևը, տալիս են պատասխան, բայց մենք սպրտում ենք։
անհիմն պատասխան, անհիմն հետևանք։ Դրա համար կան դատական գործեր ենք նախատեսում, դրա պրակտիկան էլ ասեմ առաջ, որ մենք այս տարի նախաձեռնել ենք 5 դատական գործ, ընդդեմ 4-ը քաղաքապետերի, 1-ը ճանապարհային ոստիկանության։ Դատական գործերից 2-ը ավարտվել են դրական, 2-ը հաղթել ենք, մի դեպքում ուրեմն նոր հաճանի քաղաքապետարան ասաց, վայ մենք սխալվել ենք գործից, չենք պատասխանել, կորել ենք ինչ երևել, եկեք մենք ձեր դիմասները փոխհատուցենք, տեղեկություն տանք դրան հաճույք։ Դա տենցովա նմանատիպ բաներ ավնայ Նոյեմբերյանի քաղաքապետարանի դեպքում դատարան եկան, ասացին մենք ընդունում ենք ամբողջությամբ, որ մենք խախտել ենք տեղեկատվության ազատության իրավունքը, բայց առարկում ենք հայցի դեմ, դե հիմա միամիտ էր ստացվել եւ այլն, դատարանը իօքոտ մեզ որոշում դարձրեց, ասաց, այն որ դու ասում ենք միամիտ էր ստացվել, է իրավական կատեգորիա չի, բայց դրանից հետո քաղաքապետարանը ընդունեց, որ իրավունքը հաղթել է ու ամեն ինչ նորմալ անցեց, ելի տեղեկությունները տրամադրեց, նաև գործ ունենք ճանապարհային ոստիկանության դեմ, Մեծամորի քաղաքապետարանի դեմ եւ Ջերմուկի քաղաքապետարանի դեմ, այստեղ խնդիրը քիչ այլ հարթակում, Մեծամորի քաղաքապետարանից առհասարակ տեղեկություն չունեմ, հարցմանը չեն պատասխանել, դատարան չեն գալիս, չգիտեմ կա այդ քաղաքը հիմա, չկա այդ քաղաքը հիմա, ընդհանրապես պետք է բացենք քաղաքապետարան։ Իսկ Ջերմուկի դեպքում մի ուրիշ խնդրեմ ենք հանդիպել, որ դատարանները մեկ-մեկ ավելի շատ են խանգարում, քան հենց այն մարդիկ, ում դատի են տալիս։ Ջերմուկի դեպքում դատի ենք տվել, տեղեկությունները արդեն դատի տալուց հետո տվել էին, բայց մենք գործը շարունակում ենք, ասում ենք, որ ինքը դրույթներ է խախտել, ինգորում պետք է կարող միամսում ատվել, արդեն ծախս ենք արել, կարիք ունենք այդ ծախսերը հետո հետ պահանջելու եւ այլն, դատարանը գործը կարճել։ Ասել էր, չէ, եթե տեղեկություն տվել է, ուրեմն համարում ենք, որ ձեր իրավունքը լրիվ ապահովել է ինքը, սա շատ վտանգավոր նախադեպ է։ Այն մարմինը, որ չի ուզում տեղեկություն տա, կարող է հետո որոշի այս նախադեպից հետո ասի, լավ, սպասի, չպատասխանեմ, հենց գնա դատարան, կպատասխանեմ, գործը կկարճեմ։ Պատկերացնում եք, մի քանի ամիս տեղեկությունը չենք ստանում, դիմում ենք դատարան, դատարանի համար ինչ չլինի, չլինի այս ցանկացած հոսանքներ, որ ծախսում ենք այդ տպելու վրա։ Եվ այլ գրում են դատարան, իսկ եթե գործը կարճվում է մեր դատավարական կանոններով, սա ծախսերի ռիսկը դրում է հայցվողը, ստացվում է ամբողջ ծախսերը անելուց ու դատարան գնալուց հետո, եթե տեղեկությունը տարվեցին ու այս նախադեպ դարձավ, մենք կստացվի, որ տեղեկությունը ստանալու համար կատարում ենք հերքից դուրս աշխատանք ու դրա համար ոչ մեկ պատասխանատվություն չի կրում։ Հարկ աստու ես գործը վերաքնիչ դատարանում է, դատարանը բարույթ ընդունել է ու ուսանքը որն է, դատարանը կարծում ենք Ջերմուկի քաղաքապետարանը։ Որ գնաց Ջերմուկ։ Բան կա, Ջերմուկի քաղաքապետարանը բան է, վնասում աշխատ։ Խեղճ քաղաքապետարան։ Ահա ճիշտ մարդը գոլուդի։ Հա նման բան կառավարությունը մի հանցաչափը 29 ու պրապես, այսինքն էս շաշակը 29 գրամ։ Հա։ Երեկանից էլ գրամ։ 29 գրամ։ Լավ, ասենք 29 գրամ։ Ու մեկ էլ դատական պրակտիկա մասին նշանալ, ավելի շատ են ակտիվ, քան առաջներում։ Մենք արդեն մի քաղաքացին դիմել ավելի լայն ներկայացնենք բոլի դեմ գործով, ու իրամ չի անհանգստացնում, հետ չի կանգնացնում են, որ իրա սենց է նախապատմությունը, իրա տեկնացուական չէ, չէ, անգամ ավելի դոկտորականը չէր հաստատել, ու վալույթ էր արել, փորձակնության էր ուղարկի, ասել էր, դու այդ փորձակնության արդյունքները ծանոթանա, չէր պատասխանել։ Մեր խնդիրը զուտ էդ արդյունքների այդ փաստաթղթերին ծանոթանալ էր մեր խնդիրը։ Հիմա արդեն ոնցորդ է բողը պետք է որ սուրադրի, որ ինքը ստանում է հերթական գիտական աստիճանը և այլն, բայց ինք ասում ես հետ չեմ կապել, ինք արդեն իմ հարցուներին չի պատասխանել, արդեն իմ ուզած տեղեկությունները չի տվել ու պետք է մենք միջևեր չարգանք։ Ընդ որում, մենք ուզել ենք հստակ կետերով փաստաթղթի պատճեր, ուղղ պատասխանել են, որ ամեն ինչ նորմալ է, մենք ուղարկել ենք փորձակնության ու պատասխանը ստացել ենք, ու լավ է, էլի ոչ մի առիթ չվերաբերող պատասխան։ Աշոտ Եղիազարյանի գործով ոնց որ թե էլի դատարանները ավելի մեծ խնդրեմ են դառնալու, քան գողը, որովհետև դատարանը հայցը հետ ուղարկել, վերադարձրել է ու ասել է, որ ես ուզում եմ, որ դու նախապես ապացուցես, որ գողը երբ որ պատասխան ստացել, ժամկետները խախտել են, մինչև գործը վարորդ ծրում էլ ապացույց է ուզելու մասին, մենք այդ ապացույցում ունենք, ճիշտ ասած,
բայց չենք տալու դատարանին, այլ բողոքարկելու ենք վերադասության կարգով վերակնիչ դատարան, թող վերակնիչ դատարանը, ավելի կամ ավելի լավ հիմնավորի վարչական դատարանի պահանջը, որ մեզ համար ապտալի դատարան, կամ էլ թող հետը որոշումը բեկանի ու մենք հետո դատարանության ընթացքում այդ ապացույցը կներկայացնենք։